1 կմ, վեց ալ 22 միլիոններ, բան վարճապետ, սա ամբոշ Վայոցձորի քարտեզ նա, որտեղ նրեն նշված է վերջի 4 տարում իրականացված ճանապարհաշինական ծրագրերը, սա Արարատից դեպի Վայոցձորի մուտքն նա, ըստեղ մի փոքր 3 կմ-անոց հատված ունենք, որ այս պահին նախագիծուն ենք, առաջիկայում նախատեսում ենք հիմնանորոգին, բայց այս պահին լավ վիճակում է, նախատեսել ենք 1000 տարի, անցած տարի նախագիծը պատվիրված է. Չիվայից դեպի Արենի հատվածը իրականացել ենք 2018 թվականին, Արենից մինչև Մանիշկա հատվածը սկսել ենք 2021 թվականին, 22-ին արդեն ավարտականը, Մալիշկայի 5 կմ-ը 2019 թվականին ավարտել, Մալիշկայից անմիջապես հետո այս պահին շինարարությունը իրականացնում է մինչև Վայք քաղաքի մեջ, Վայք քաղաքից հետո 3 կմ իրականացել ենք 2019 թվականին, 19-20 թվականին, և այսպես ասած Ջերմուկի Խաշմուկի հատվածում այս պահին նույնպես շինական աշխատանքները այս պահին իրականացվում են։ Փաստացի մենք այս տարի ամբողջ M2-ը մի պետական, որ անցնում է Վայոցձորի մարզով, ունենանք հիմնանորոգված հատված։ Սա Նորավանքի ճանապարհն է, սա դեպի Խաչիկ, Խաչիկից էլ այսպես մի ճանապարհ ունենք, որը իջնում է դեպի Եղեգնացուր, սա երկրորդ ճանապարհ։ Այո, այո, այս միջև Խաչիկ ունենք, այս պահին է միջև Գնեշիկ ունենք, այսքանը վատ վիճակ գտնվող, շատ վատ վիճակով գտնվող, հիմա կանաչ ու ինչա նշանակում։ Արդեն շինարարության մրցույթը հայտարարել ենք, շուտով կբացվի կապը կանաչ։ Միջև Գնեշիկ, ես մի բանով եմ դրել, միջև Գնեշիկ, բայց ապագայում Խաչիկի ճանապարհը վատ վիճակ է։ Խաչիկում վատ վիճակում է, բայց ուզում ենք, քան որ նեղ հատված է, 1-2 տարվա շատ վատ վիճակում չի, երթևեկի է պահպանվում հանրապետական ճանապարհը, մենք շարունակում ենք դա, ուզում ենք այսպես գոնե Խաչիկ հասկանակ իշ կարգի ճանապարհը, մենք պետք է հետագայում միջև Խաչիկ շարունակենք, որոշ ճանապարհի նամերը ունենակ, երբ որ ժողովուրդը մեր տեխնիկական խելքի չունենակ։ Պահ, վարճապես, սա Սելիմի ճանապարհն է, Սելիմից ունենք ճանապարհ դեպի գալիս է Հերմոն, Հերմոնից էլ դեպի գալիս է մոտավորապես Ջերմուկի Խաշմերուկ, այս հատվածը ճիշտ ասած բացնողում է, բայց սա էլ 2020 թվականին ենք անվարտել դեպի Հորվատեղ, այս կողմից էլ միջև Հերեր 2018 թվականին ենք իրականացրել, Հերը կարմրաշեն անցած տարի սկսել ենք, այս տարի 300 միլիոն լրացուցիչ ֆինանսական հատկացումներ կարեգործել, նական արդեն մոտիկանում ավարտական փուլին, դեպի Ջերմուկ գնացող ճանապարհ իրականացել ենք, միջինորոգման ճանապարհ, առաջիկայում նախատեսում ենք Ջերմուկի ձորի մեջի հատվածը, որը ավելի կան այս ճանապարհն է, նախագծենք իրականացնել, դա հիմնանորոգի դեպքում։ Այո, շատ վատ վիճակում ակերտավոր։ Զառիթափ, միջև Զառիթափից դերս գյուղը, այդտեղ նորմալ հանրապետական ճանապարհ իրականացել ենք, այդ հատվածի միջև Խնձորուտ իրականացել ենք 19-20 թվականներին, ամբողջությամբ հիմնանորոգված ճանապարհը, փաստացի Վայոցձորում ունենք լավ պատկեր, բայց որոշակելի աշխատանքներ կա, որ առաջիկայում այս բանը, այս 2 ճյուղն է կարևորը, սա տուրիստական է մեծ։ Այն, այսինքն փակվի սենց ըստ էության կդառնա ֆինանսական կենտրոն ուշանը։ Պարոն Փաշինյան, ձեմ կնեք մեր տուրիստական խմբի հետ նկարվելու։ Չէ, բացարձակ։ Ասեք։ Thank you very much. Thank you. Պարոն Փաշինյան, հարգանքներով։ Մենք շատ եմ շնորհակալ։ Մենք ձեզ հետ ենք միասին։